Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման ներկայացված կառավարության որոշման նախագծի համաձայն նախատեսվում է օրենքով սահմանված սպայական և ավագ ենթասպայական կազմերի պայմանագրային զինծառայողների մատչելի և արտոնյալ պայմաններով երկարաժամկետ հիպոտեկային վարկավորման ծրագրի գրավչությունն ապահովելու նպատակով իրականացնել մի շարք բարելավումներ։ Մասնավորապես 2023 թվականի ծրագրից օգտվելու հնարավորություն է ընձեռում հայտ ներկայացած և մասնակիցների ռեյեստրում գրանցված բոլոր զինծառայողներին։ Նշեմ, որ ըստ գործող որոշման տարեկան նախատեսվում է 500 տեղ, պարոն վարչապետ, ինչպես նախորդ տարի, այս տարի նույնպես դիմորդների թիվը անցնում է 1000-ը և այս տարվա դիմող զինծառայողների թիվը 1111, այս որոշման նախագծով բոլոր մասնակիցները, ովքեր վիճակահանությամբ, նաև նրանք, ովքեր վիճակահանությամբ չէին կարողացել ստանալ վարկավորման իրավունք, նրանք նույնպես օգտվելու են ծրագրից։ Զինծառայողներին հնարավորություն է տրվում ծրագրի շրջանակներում համագործակցել նաև այլ բանկերի հետ։ Նախկինում միայն մեկ բանկեր, Արշին բանկներ, հիմա բոլոր բանկերից կարող են օգտվել։ Ծրագրի շրջանակներում պետության կողմից կանխավճարի չափը սահմանվում է 2.5 միլիոն դրամ, գործող 28.5 միլիոն դրամի 10%-ի փոխարեն։ Այսինքն, դիցուք, եթե նախկինում զինծառայողի ընտրած բնակարանը կարող էր արժենալ 10 միլիոն դրամ և ստանար 10%-ը որպես կանխավճար, հիմա բոլորը միանվակ կարող են որպես կանխավճար ստանալ 2.5 միլիոն դրամ։ Ծրագրի շրջանակներում առաջնային շուկայից բնակարան կամ բնակելի տուն ձեռք բերելու համար վարկի տոկոսադրույքը սահմանվում է 11%, որից 5%-ային կետը սուբսիդավորվելու է պետության կողմից, իսկ մնացած տոկոսի մասով զինծառայողը հնարավորություն է ունենալու դրա գումարը հետ ստանալ վճարված եկամտային հարկի հաշվին։ Երկրորդային շուկայից բնակարան կամ բնակելի տուն ձեռք բերելու կամ բնակելի տուն կառուցելու համար վարկի տոկոսադրույքը սահմանվում է 13%, որից 5%-ային կետը սուբսիդավորվելու է պետության կողմից։ Անհատական բնակելի տան կառուցման համար վարկերը տրամադրվելու են կառուցապատման արժեքի, այն է նախահաշվի մինչև 80%-ի չափով և առանձին փուլերով։ Հանվում են ծրագրի շրջանակներում վարկի ապահովագրությունների գծով գանձվող սպասարկման վճարները, այսինքն վարկավորման պայմանագրի շրջանակներում որևէ կարգի լրացուցիչ վճարներ չեն գանձվելու։ Նախկինում եղել է ապահովագրության վճար, որը տատանվում էր 10-ից 15 000 դրամի սահմաններում ամսավճարի չափով։ Ծրագրի շրջանակներում նախկինում առաջնային շուկայից բնակարան կամ բնակելի տուն ձեռք բերելու համար կնքված վարկավորման պայմանագրերով վարկառուներին հնարավորություն է տրվում դիմելու վարկատու կազմակերպությանը, դադարեցնելու վարկի ապահովագրության պայմանագրի գործողությունը և ապահովագրության սպասարկման համար սահմանված վճարների գանձումը, դրա փոխարեն վարկի տոկոսադրույքը սահմանելով 7.5%։ Միաժամանակ պետության կողմից տոկոսադրույքի ֆինանսավորման չափը չի փոխվում։ Մեծ արգով վարչապետ, առաջարկող փոփոխություններն ուղղված են նաև կառավարության միջոցառումների ծրագրով սահմանված զինծառայողների մատչելի և արտոնյալ պայմաններով երկարաժամկետ հիպոտեկային վարկավորման ծրագրի իրականացման, հասանելիության և շարունակականության ապահովման միջոցառման կատարմանը։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Պապիկյան, կարծում եմ որոշում ավելի մանրամասն պարզաբանման կարիք ունի։ Հիմա զինվորականը, զինծառայողը ընդ որում այստեղ կոչումների տարբերություն կա, թե զինծառայողները անկախ իրենց կարգից։ Սպայական և ավագ ենթասպայական։ Սպայական և ավագ ենթասպայական։ Ենթադրենք, ուզում ա բնակարան ձեռք բերի, մենք իրեն ինչով ենք օգնում։ Եթե դիմել է այս ծրագրով, մենք հատկացնում ենք ընտրած բնակարանի համար կանխավճար այլևս 2.5 միլիոն դրամ, նախկինում 10%-ի չափով էր։ Բա հիմա ինչքան է։ Հիմա 2.5 միլիոն դրամ միանվակ։ Հա, այսինքն, եթե 2.5 միլիոն դրամից ինչ-որ չափով ավելա, ինքը պետք է ավելա։ Բնականաբար ինքը պիտի ավելացնի, մենք… Նախկինում ընդհանուր կանխավճարի 10%-ի չափով էինք տալիս։ Ոչ, բնակարանի գնի 10%-ի չափով։ Հիմա այդ 2.5 միլիոն ավելին է, թե ավելի քիչ է։ Եթե ըստ մեծամասնության համար ավելին է, կարող է այնտեղ 5%-ի չափով որոշակի տարբերություն լինի, բայց հիմնականում զգալիորեն մեծացնում է շահառուների թիվը։
Շատ լավ, 2.5 միլիոն կանխավճարը կառավարությունը տալիս է, ուրիշ։ Նաև սուբսիդավորում ենք 5%-ի չափով սուբսիդավորում ենք ֆիքսված 11%-ի նկատմամբ։ Տոկոսը։ Այո, տոկոս։ Տոկոս սուբսիդավորում ենք, վարկը ինքն է արդեն վերցնում բանկի հետ։ Վարկը ինքն է սպասարկում։ Վարկը ինքն է սպասարկում, և ասում եք, որ ինչ-որ պարբերական վճարումներ կան, այդ վճարումները հանում ենք։ Պարոն վարչապետ, նախկինում կար ապահովագրության վճար, որը 0.6%-ի չափով էր, կախված բնակարանի գնից այն տատանվում էր 10-ից մինչև 20,000 դրամի չափով ամսավճարի մեջ, հիմա այդ վճարը այլևս չի լինել։ Հիմա մեր զինվորական, եթե ուզում է բնակարան ձեռք բերի, ինքը տեսնում է, որ առաջինը, նախ ինքը ծրագրին պիտի մասնակցի, այդ առանձին կանդրադառնանք, ծրագրի մասնակիցը 2.5 միլիոն դրամ կանխավճարի համար աջակցություն ենք տալիս, երկրորդը կապ չունի, ինքը բանկի հետ ինչ տոկոսով է պայմանավորվում, մենք 5%-ը սուբսիդավորում ենք, այսինքն 5%-ը կառավարությունն է վճարում, պլյուս… Ներողություն եմ խնդրում, մենք արդեն ֆիքսեցինք, որ տոկոսադրույքը 11% է վարկավորման… Բայց այդ բանկերի հետ պայմանավորվել ենք, որ 11%-ը… Սա կենտրոնական բանկի հետ ենք նաև աշխատել… Շատ լավ, այսինքն մենք գիտենք, որ զինվորականները և բանկերը և բոլորը և զինվորականները գիտեն, որ 11%-ով հասանելի է այդ վարկային ռեսուրսը իրենց։ Դա առաջնային շուկայից, երկրորդային շուկայից 13%։ Շատ լավ, երկու դեպքում է մենք 5%-ը բան ենք վճարում ենք, պլյուս իրանք եկամտային հարկով կարող են եկամտային հարկից, որ ամբողջ եկամտային հարկը, թե որոշակի տոկոս կարող են օգտագործել իրանց վարկային պարտավորությունները կատարելու համար, նաև առաջնային, նաև երկրորդային շուկայից, թե միայն առաջնային… Առաջնայինը ետ են ստանում։ Ամբողջը… Ինչքան եկամտահարկը թույլ է տալիս։ Հա, եկամտահարկի սովորական մեխանիզմ աշխատում է, բայց միայն առաջնային շուկայի համար։ Այո, դա… Շատ լավ, հիմա հաջորդ նորամուծությունը այն է, որ մենք ի սկզբանե պլանավորել ենք, որ տարեկան 500 այդպիսի բնակարանի ձեռքբերում կարող ենք ֆինանսավորել, բայց հիմա տեսնելով, որ հետաքրքրությունը ավելի մեծ է մեր զինվորականների, որոշեցինք այնպես անել, որ այս տարի ով դիմել է, ոչ մեկին չմերժենք, ճիշտ եմ հասկանում։ Այո, մենք չենք մերժում, ուղղակի խնդիրն է, իրենք կարողանան այդ բնակարանը գնել, մենք հնարավորություն ընձեռում ենք, մնացածը իրենց տաշտում։ Դե հիմա եթե կանխավճարը տալիս ենք, հիմա նաև ատեստացիայով հույս ունենք, արագ իրենց աշխատավարձերն էլ կաճեն, և բնականաբար այդ ծրագրի հասանելիությունը իրենց համար կմեծանա։ Ճիշտ ենք հասկանում, չէ՞։ Ճիշտ է։ Համեցեք։ Եվս մի բաղադրիչ, պարոն վարչապետ, այսինքն երկու բաղադրիչ, որ պետական օժանդակությամբ, ըստ էության ռեսուրսները, որպեսզի հնարավոր լինի տոկոսներ ես կոնֆիգուրացիան ստանալ, մեզ կենտրոնական բանկը օգնում է, ատեղելա պետությունը մասնակցում, հակառակ դեպքում 11-12 մեկնարկային, որից 5%-ն էլ մենք ենք տալիս, չենք ունենա, բայց ամենակարևոր մասը, որ այս քննարկումների ընթացքում պարզ դարձա, որ սուրա նաև վարկային պատմությունների պրոբլեմ է, բայց մենք պայմանավորվածություն ունենք, պարոն վարչապետ, որ պահին ատեստացիոն գործընթացը սկսի, մենք զուգահեռ համաձայնագրով կենտրոնական բանկի հետ կարգավորենք նաև այդ հարցը, մասնավորապես եթե մեր զինծառայողը անցավ ատեստացիա, և նույնիսկ եթե ունի վարկային պատմություն, մենք ատեստացիայի ուժով այնպիսի լուծում կտանք, որ վարկային պատմությունը նույնիսկ բացասական չի լինի խոչընդոտ այս ծրագրի մասնակից լինելու համար, որովհետև կհամարենք, որ այլևս անձի մասնագիտական ունակությունը և աշխատանքի կայունությունը թույլ է տալիս, որպեսզի վարկային պատմության բացասական ազդեցությունը չեզոքացվի։ Եթե ավելի ուղիղ ասենք, մենք այս ծրագիրը քննարկելիս, երբ որ ընթացս ուզում ենք հասկանայինք ինչ պրակտիկ խնդիրներ կա, տեսանք, որ շատ դեպքերում ժողովրդական լեզվով ասած սև ցուցակում գտնվող անձին կան վարկային, որ վարկերի ուշացումներ ունեն, ժամկետ անձին վալն և այլը, և եկանք այսպիսի մի որոշման, որ ատեստավորման արդյունքում այն զինվորականները, ովքեր դրական ատեստավորում կունենան,
Caravaluțiune ca jacțineranți vor pezi idenți var ca în pat mulțiune bare lavi. Vor vetev tenci? Așa, pe oameni te ca în categorianer, vor derpiti banac în centrul ca în banchihet, meng șemeng sa amanel vor ușachi, vor ai ceapi partchi paragaium, în are orică linii în astul Այո, բայց այդ տրամբանությունը նաև այն է, որ ատեստավորված զինվորականի աշխատավարձը արդեն էականորեն աճում է, եւ պարզա, որ նրա վճարունակությունը աճում է, եւ պարզա, որ այդ բանկերն էլ իրենք էլ են շահագրգիր, չէ՞, որ այդ պատմությունը փակվի։ Այսինքն, եւ մյուս կողմից էլ կառավարությունը առանձնահատուկ ուշադրություն կդարձնի ատեստավորում անցած զինվորականների վարկային պատմությունը բարելավելուն, որովհետև մարդիկ հաստատում են այդպիսով իրենց պրոֆեսիոնալ առաջինը հմտությունները, երկրորդը պայմանագրային երկարաժամկետ ծառայության մեջ լինելու հանգամանքը, եւ այս հանգամանքների բերումով բնականաբար կառավարությունն է շահագրգռված, որ նրանք կողքի կենցաղային այսպես ասած պրոբլեմներից հնարավորինս կարողանան առավել շատ կենտրոնանալ իրենց զինվորական մասնագիտական ծառայության վրա։ Պարզ է, որ ինքնաբերաբար ինքնաշխատ համակարգեր չեն լինի, ամեն դեպքը ինդիվիդուալ կնայվի, պատմությունը կնայվի, բայց ընդհանուր առմամբ, եթե մարդու վճարունակությունը մեծանում է, այսինքն նույն ծառայությունը կամ ավելի որակյալ ծառայություն իրականացնելով, ամեն դեպքում նրա եկամուտները ամսական աճում են, պարզա, որ դա ինքնաբերաբար արդեն նաև հնարավորություն է ստեղծում, որպեսզի այդ պատմությունը մաքրվի։ Հիմա այս տարի մենք նախատեսում ենք 1100 հոգու համար այս ծրագիրը առնել։ 1111, պարոն վարչապետ, բայց այստեղ մի խնդիր կա, մեր շահառուները պետք է իրենք կարողանան մեկ տարվա ընթացքում, նու մնացած տարվա մնացած հատվածում, արդեն կես տարվա ընթացքում գտնել այդ բնակարանը եւ ապահովել գնման գործընթացը, այլապես այդ իրավունքից կզրկվեն ու ստիպված կլինեն դիմել հաջորդ տարի։ Իսկ մենք այս տարվա ընթացքում հասցնում ենք իրենց ատեստավորման գործընթացը մեկնարկել եւ իրենց աշխատավարձերը բարձրացնել։ Պարոն վարչապետ, հունիսի 5-ից տրված է ատեստավորման հնարավորությունը ու հաշվի առնելով կամավորության սկզբունքը, մենք հերթագրում ենք իրականացնում, այսինքն դա կախված է նաև տվյալ զինծառայողի պատրաստությունից, եթե համոզված է, որ պատրաստ է, անմիջապես։ Չէ, դեյուրը, չէ, այդտեղ ճիշտ կլինի, որ աշխատանքի բաժանում լինի, զինվորական ատեստավորման պատրաստվի, իսկ ընտանիքի անդամները գնան շուկայում իրենց հարմար բնակարանը գտնեն և գործարքը կնքեն։ Շատ լավ, հարցեր, դիտարկումներ այլ չկան, ըստ այդ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Ես կարծում եմ, իհարկե, այս մեխանիզմը մենք անընդհատ նայում ենք, լավարկում ենք, տեսնում ենք ինչ պրոբլեմներ կա։ Ես հիշում եմ, այն ինչ որ հիմա մենք քննարկում ենք, պաշտպանության նախարարությունում տեղի ունեցած խորհրդակցության արդյունքն է, բոլոր նյուանսներով, այսինքն էլի այս դեպքն է, պետք է խոստովանել, որ մենք այստեղ հաճախ ենք թերանում, լավ բովանդակությամբ ծրագրեր ընթացք ենք տալիս, անընդհատ պետք է հետ գնալ կոնկրետ խոսել շահառուների հետ, տեսնել օգտվել են, չեն օգտվել, եթե չեն օգտվել, ինչ պրոբլեմներ կա, ինչն է պատճառը, որպեսզի անընդհատ լավարկվի։ Դա վերաբերվում է մեր բացարձակապես բոլոր ծրագրերին։